Այսպես ուշադրությունը իրանը սարսափի մեջ է գցել ադրբեջանական ողջ զորքերին, իրանը անում է զորավարժություններ Իրանի և Ադրբեջանի սահմանին, տեղակայված են իրանական զոր զորքեր, որոնք ամեն վարկյան պատրաստ են իրենց առջև դրված բոլոր խնդիրները ի կատարած են։ Ադրբեջանական իշխանությունները թերագնահատում են իրանական բանակին, չնայած նրան, որ Իրանի բնակչությունը Թուրքիա և Ադրբեջանի բնակչությունից ավելի մեծ է, և չնայած նրան, որ Թուրքիայի բանակը համարվում է ՆԱՏՕ-ի անդամ երկրների երկրորդ ամենաուժեղ բանակը, իրանական բանակը բազմիցս ցույց է տվել, որ ինքը ավելի հզոր է։ Օրինակ, եթե Իրանը լիներ ՆԱՏՕ-ի անդամ, թուրքական բանակը էլ չէր լինի ՆԱՏՕ-ի երկրների երկրորդ ամենաուժեղ բանակը, կլիներ իրանականը դրա տեղը։ Եվ այսօր, որ Թուրքիան մինչև հիմա իր հարցերը Իրանի հետ չի կարողանում լուծել, դա միայն նրա պատճառով, որ իրենք վախենում են իրանական հուշկու հարվածից։ Սա մենք հասկանում ենք, սա մենք գիտենք, Թուրքիայի իշխանությունները իրենք միշտ էլ եղել են այդպիսին։ Հիմա Ռուսաստանի և Թուրքիայի միջև ինչ-որ հարաբերություններ է սկսել, չգիտես ինչ հարաբերություններ են, չգիտես որտեղ կպրծնեն այդ հարաբերությունները։ Թուրքիայի նախագահը և Ռուսաստանի նախագահը միմյանց թևն ընկած, հաճելի զրույց վարելով, ինչ-որ հանդիպումներ են անցկացնում, գեղեցիկ կարծես թե Ալիևը և Էրդողանը լինեն, Պուտինը իրեն դրել է Ալիևի տեղը, ինքը Էրդողանի հետ շփվում է այնպես, ինչպես որ մինչև այսօր Էրդողանի հետ շփվում էր միայն Ալիևը։ Մենք սա ենք հասկանում ռուս-թուրքական վերջին այս սիրավեպից։ Այսօր սիրավեպը Էրդողանի և Պուտինի միջև։ Պուտինը այսօր հայտարարում է մոբիլիզացիա։ Ռուսաստանից փախնում են ռուսները, Մոսկվայից Երևան չվերթի գինը դրեցին 700 000 դրամից 1 միլիոն դրամ ձգվող, ինչու, որովհետև ավիաընկերությունները իրենք վաճառել են արդեն մինչև հիմա բոլոր Մոսկվա-Երևան չվերթի տոմսերը։ Միանգամից սկսեցին ռուսները տոմսերը առնեն, Հայաստանը իրենց համար լավագույն տարբերակն է, որովհետև Հայաստանում առանց որևէ գրանցման կարողանում են ապրել 6 ամիս, իրենց համար լավագույն տարբերակն է, գան մնան ինչքան ուզում են, գները նույն գները, կարող ավելի հարմար, ուտելիքը շատ համեղ, որ իրենք շատ են սիրում, հայկականը, և իհարկե գեղեցիկ վայրեր Երևանում, Երևանից իրենց համար մատչելի է բոլոր ուղությունները եվրոպական, մի խոսքով գալիս են, վայելում են այն, ինչը որ Հայաստանի հայը ֆինանսապես հնարավորություն չունի վայելելու։ Պուտինը դրեց, փակեց ռուսների արջևը, ինքը ասեց, մոբիլիզացիա, կգնաք, կկռվեք, Ուկրաինան փորձում է հետ վերադարձնի Ռուսաստանի դաշնության գրաված տարածքները, մենք դա թույլ չենք տալու, դրա համար մոբիլիզացիա, դրա համար պետք է 300 000-անոց զորք հավաքենք, գնանք, կանգնենք մեր զինվորների կողքին, մի խոսքով Ուկրաինային թույլ չտանք, Ուկրաինան առաջխաղացում ունենա, Ուկրաինան այո այդ առաջխաղացումը ունի, և Ուկրաինայի այս գործողությունները կարող է պսակվեն մեծ հաջողություններով։ Եվ այսպես ուշադրություն այս օրերի ամենասպասված և լավ տեղեկատվությունը այն է, որ կռիվը վերջացել է, կանգնեցվել է հրադադարը այս պահին, և այս ամեն ինչը տեղի ունեցել միջազգային հանրության ճշումների ազդեցության տակ, ադրբեջանական իշխանությունները հասկացել են, որ իրենք երկու տարբերակով էլ հայտնվում են սարսափելի կորուստների մեջ, նա հայկական կողմը չունենալով համապատասխան զինվածության մակարդակ, որը կարելի է համեմատել ադրբեջանական ունեցածի հետ, տվել է համարժեք պատասխան ադրբեջանական բանակին, տղաները կարողացել են դիրքեր վերադարձնել, դիրքեր գրավել ու առաջխաղացում ունենալ։ Այսօր բանակի առջև մենք հանգիստ կարող ենք դնել խնդիր, որ մտեք միջև վերջ առաջ գնացեք, ոչ մի պետություն չի ասելու այդ ինչպես ստացվեց, որ Հայաստանը գրավեց տարածքներ, Հայաստանի վրա հարձակվել ադրբեջանը, Հայաստանը գրավում է իր համար
անվտանգության գոտի եւ մենք ուրախ ենք միայն նրա համար, որ հայկական բանակը համաժեք պատասխանա տվել Ադրբեջանին, ու Ադրբեջանը հասկացել է, որ իրավիճակը ծայրահեղ դուրս է գալիս վերահսկողությունից, միջազգային հանրությունը կարողացավ ճնշել Ադրբեջանին։ Հայկական բանակը ունի առավելություն, հայկական բանակը տեղանքին է լավ ծանոթ, հայկական բանակը 20 թվականի դասեր քաղել է, ավելի է ծանոթ ադրբեջանական կրվի ոճին, Ադրբեջանը հիմնականում կրվում է անօթաչուներ օգտագործելով, եւ այդ անօթաչուներով ինքը փորձում է իրախավորել քո ամեն ինչը, թույլատրում է անօթաչուներ օգտագործելով, եւ Ադրբեջանի բանակը գալիս է առաջ անօթաչուների հետևից։ Ադրբեջանական բանակ կոչվածը իրականում գոյություն չէր ունենա, եթե Թուրքիան Ադրբեջանի նման մեծ աջակցություն ցույց չտար։ Այս ամեն ինչի ֆոնին Իրանի դեսպանատունը ասաց հետևյալը. եթե ինչ-որ մեկը կփորձի Հայաստանը կտրել Իրանից, մենք կարող ենք ձեռնարկել կտրուկ գործողություններ, այսինքն պատժել թշնամուն, որը ցանկանում է կապիտուլացիայի ենթարկել Հայաստանի Հանրապետության տարածքը, այոց պատմական հողը, սա Ադրբեջանին է վերաբերվում, Ադրբեջանի իշխանությունը ինքը երկար ժամանակ մոլորված ա եղել, Ալիևը իրեն պահում այնպես, ինչպեսին իրեն կարող է, բայց չի պահում, օրինակ Ռուսաստանի Հանրապետության նախագահը, որ համարվում աշխարհում երկրորդ, ինչու՞ չէ նաև առաջին դեմք, եթե համեմատում ենք Ամերիկայի նախագահի հետ, այստեղ մի քիչ հարց է, թե ով է առաջինը, որն է երկրորդ դեմքը, մի խոսքով Ռուսաստանի Հանրապետության նախագահը իրեն որ պետք է պահի ուժեղ ղեկավարի պես բոլորի սպառնա եւ այլն, ինքը պես չի անում, ինքը այսօր ուկրաինացիներին ասում է հետեւյալը, եկեք գնանք խաղաղության, ես էլ ճանապարհը, ինքը մեղավոր չի, որ ուկրաինացիները օրինակ չեն ուզում, ուզում են կռվել, ռուսներն էլ են ուզում կռվել ու կռվում են երկուսով, այս պատերազմում երկու կողմն էլ ուզում է կռվի, եւ այս պատերազմում ռուս-ուկրաինական պատերազմի բեկում է մտցրվել ուկրաինական կողմը, հակագրոհը սկսել է եւ Ռուսաստանի Հանրապետությունը նահանջում է։ Կադիրովը եւ չեչենական բանակը հայտարարեցին, որ իրենք էլ են հակագրոհ սկսելու այն տարածքները, որոնք ուկրաինացիները ետ են վերադարձրել, այդտեղ լինելու է ծայրահեղ ծանր վիճակ, մարտեր են ընթանալու շատ ծանր եւ այլն եւ այլն։ Շուտով ձմեռը պատերազմը կարող է մի քիչ թեթևանա, այդ ընթացքում երկու պետությունները օգտվելու են առիթից ավելի հզորանալու համար։ Ադրբեջանական զինված ուժերը օգտվեցին ռուս-ուկրաինական պատերազմից եւ դրա համար էլ իրենք սկսեցին այս փոքրիկ պատերազմը, որը տվեց մեծ կորուստներ, հարյուրավոր զոհերը, դա Հայաստանի համար շատ մեծ թիվ է, ողբերգական թիվ է, ցավակցում ենք զոհված զինծառայողների ծանողներին եւ ասում ենք, որ նրանք հերոսներ են տվել հայրենիքին։